ki Azarco yerko haz ha 36 տարի աշխատել Մուրցազոր համայնքում մանկապարտեզի տնօրեն 2016 թվականին անօրինական ձևով իր 25-ին ընդունեց աշխատանքի ինձ ազատեց աշխատանքից բոլոր մուրցազորցիները շահավցիներ լանջազներ մեր բարեկամներն են մեր հարազատներն են մենք ուղղակի պահանջում ենք մեր համայնքապետի հրաժարականը ունենալ ենք նոր համայնքապետ ով կաշխատի հավասարազոր բոլորի համար Եթե միջև ժամը 6-ը մեր համայնքապետը չտվեց իր հրաժարականը, մի մարդու պես, երեխեքով, մայրերով, քույրերով թակում ենք միջպետական ճանապարհը։ Ժողովուրդ այսօր ոչ թե հրաժարականն է ուզում, այլ ընտրելու հնարավորություն է ուզում, այդ իմ համոզմունքն է։ Տարիներ շարունակ այս ժողովրդի ընտրության իրավունքից զրկված է եղել։ Այս համայնքի ղեկավարները, ազգային ժողովը, որ ընտրվել են, այսպես ասած, ընտրվել են, իրանք չեն ընտրվել։ Դա արվելա ահռելի ընտրակաշարքների, ճնշումների եւ այլ ինչ որ հնարավոր է, բոլոր այդ նեգատիվ միջոցների կիրառմամբ, վարչական ռեսուրսի կիրառմամբ, ես համարում եմ, որ ազգային ժողովը այսօրվա, ես համարում եմ, որ մեր համայնքի ղեկավարներից մեծ մասը լեգիտիմություն չունեն։ Այսինքն չեն վայելում իրենց, այսպես ասենք, ընտրողների վստահությունը։ Ես հրաժարական տվողի դեմք ու դիրք ունեմ, դուք խոսուն, դուք ասում եք խոսենք, դու տեսակ, պատերը խոսում են, էլ ես ինչ խոսում, իմ առած աշխատանք հենց խոսուն է, ինքը լեզու է։ Ասում են ծայրահեղ քայլերի կգնանք, ճանապարհ կփակենք։ Այդ իրանց կամքն է, ոչ մեկին ես ոչինչով չեմ արգելում, կամ եսով եմ, որ արգելեմ իրանք ճանապարհ փակեն եւ այլ եւ այլ։ Գոյություն ունի օրենք, թող օրենքով շարժվեն։ Հիմա հորդոր եղավ նաև մարզպետարանի պաշտոնյայի կողմից, փաստորեն մարզպետի խորհրդականն ասում էր, որ եկեք արտահերտ ընտրությունների միջոցով որոշենք ելքը, հասկանանք, անգամ եթե դուք առաջադրվեք, նորմալ ընտրություններով, արդար ընտրություններով ընտրվեք եւ որևէ խնդիր չի լինի։ Ես ասում եմ, որ մեր ընտրությունները արդար չեն եղել։ Մարզպետի խորհրդականը եթե նման բան ասել, չարաչար սխալվում է։ Իսկ մարզպետի խորհրդականը ստեղ պետք չի, որ չգիտեմ, իր դիրքից բան խոսա։ Թող գնա իր գործերը անի։ Ես ոչ մարզպետարանի ենթական եմ, ոչ էլ։ Ես խոստում ունեմ տված, ինձ քվեների դիմաց, ես շնորհակալություն չեմ հայտնի, երբ որ քվե ընդ։ Ես իմ աշխատանքով շնորհակալություն եմ հայտնելու ու միշտ էլ հայտնել եմ։ Պարոն Անդրեասյան, միշտ էլ կասկածի տակ է դրվել մինչև հիմա տեղի ունեցած ընտրությունների օբյեկտիվությունը, ինչ է կարծում ես, այս իմաստով արդյոք ձեր համայնքը դուրս է մնում այդ տրամաբանությունից։ Իհարկե դուրս է մնում այդ տրամաբանությունից, որ որ անգամ, բայց ինչի են ժամանակ չեն բարձրացնել, որ ընտրությունները անարդար են եւ այլ եւ այլ։ Ուրեմն եզակի չգիտեմ։ Ինչի պատճառներով։ Ինչ պատի պատճառ։ Ինչ այդնի պատճառ եք բռնում։ Ստեղ նման պատճառներ, ինչ որ դուք մտածում եք, ինչ որ ձեր մտքինը կա, դա այդպեսի բան չի եղել։ Երբևիցե։ Այնքան ժամանակ ենք պայքարելու, միչև գյուղապետը հրաժարական տա։ Ետքալ չկա, որտեղ նա կոռուպցիոն շատ մեծ շղթաների մեջ է ներառված ու այնքան փաստեր կան նրա առաջ, որ դա նա ընդհանրապես չի գիտակցում։